Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 15-16. Այսօր սովորելու ենք կարճ և երկար հասկացությունները։ Առաջադրանք 1. Հետևելով օրինակին գունավորիր քառակուսիները։ Կարմիր ժապավենը կարճ է կապույտից, կապույտ ժապավենը երկար է կարմիրից։ Նույն ձևով պետք է համեմատենք մատիտները, մոմերը և դրոշակները։ Առաջադրանք 2. Ժապավենները միացրու կարճից երկար հերթականությամբ։ Ժապավեններից որն է ամենակարճը։ Ժապավեններից որն է ամենաերկարը։ Սա ինքնուրույն կկատարեք։ Առաջադրանք 3-ն առաջարկում է շարունակել գրել մասնիկները։ Առաջադրանք 4. Պարզիր ճիշտ արտապատկերումը։ Մեկնաբանիր, թե ինչպես որոշեցիր։ Ճիշտ արտապատկերումը գտնելու համար պետք է դիտենք մոմերի ստվերին և համեմատենք, թե արդյոք յուրաքանչյուր մոմի ստվերը համապատասխանում է մոմի երկարությանը։ Առաջադրանք 5. Գործնական աշխատանք։ Դու նույնպես վերցրու տարբեր երկարության թելեր և հավասարեցրու միմյանց։ Ես հավասարեցնում եմ ամենակարճին, իսկ ես հավասարեցնում եմ ահա այսպես։ Երկրորդ օրինակում ամենակարճին չի հավասարեցվում, այլ կտրվում է կոնկրետ մի հատվածում։ Առաջադրանք 6. Հավասարեցրու կետերի քանակները խմբերում։ Պետք է առաջին խմբում ավելացնել այնքան կետ, որպեսի կետերի քանակը հավասարվի երկրորդ խմբի կետերի քանակին։ Առաջադրանք 7. Նախ համեմատիր, ապա հավասարեցրու կարմիր և կապույտ վանդակների քանակները։ Համեմատելու համար պետք է ասենք. կարմիր վանդակներն ավելի քիչ են, քան կապույտները կամ հակառակը։ Կարմիր վանդակներն ավելի շատ են, քան կապույտները։